Բարի լույս աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ, մեր մոտ առավոտ շուտը եւ Էրիկին պատրաստում եմ ուղարկել դպրոց եւ պատրաստել ենք միասին շատ համեղ ռուլետ։ Աղջիկներս, ռուլետ եմ պատրաստում, այստեղ ավելացել եմ 3 ձու, ավելացնում ենք շաքարավազ, քանի որ մեր տանը երեխաները քնած են, շաքարավազ 1 բաժակ է։ Քանի որ մեր տանը երեխաները քնած են, դանում ենք դրսում ենք հարում, միքսերով կհարեմ եւ դուք կբերեմ երեխին ճան, մոտավորապես 3 րոպե պետք է հարի։ Ավելացնում ենք 50 գրամ բուսայուղ եւ դանում ենք լավ հարենք։ Լավ հարեցի աղջիկներս, հիմա ավելացնում եմ մայլուրը, փխրեցուցիչը եւ վանիլը։ Վանի եւ փխրեցուցիչ։ Խառնում ենք եւ մաղելով ավելացնում թաց սանվածի։ Որ աղջիկներս պատրաստ է, հիմա տեղափոխում ենք ջեռոս, թխելու ենք 170 ջերմաստիճանի տակ, զգուշ կլինեք չվառվի, որովհետև ինքը շատ բարակ է լինելու եւ շատ շուտ է թխվելու։ Ինչպես տեսնում եք, իմոտ արդեն թխվել է, հիմա այսպես տակ-տակ փաթաթում ենք, քսում ենք ջեմը եւ վերջ, թողնում ենք հանգստանա, ավելացնում ենք վրան շաքարի փոշի, շոկոլադ եւ կարող ենք արդել կտրատել եւ մատուցել։ Համեցեք աղջիկներս, առավոտ շուտ ժամի 9-ին միասին սուրճ խմենք այս համեղությունով։ Միա դուք տեսեք ինչպես է բարձրացել, ինչպիսի փափկություն, համեղություն, մի խոսքով ընդդիր է ստացվում աղջիկներս, հեշտ, արագ եւ ամենակարևորը շատ համեղ։ Այսքան տարածք մաքրեցինք, ես օրնա։ Հիմա այս խաղողի թփեի այս մասերն եմ մաքրելու։ Այստեղ եք։ Ընդհանրապես 2-3 ամիս է չենք ավելել, արդեն տեսեք։ Ահա, հիմա մաքրենք, հավաքենք, որ ավելի սիրուն եղնենք մաքուր։ Լվացքը կարևորը փռած է, արևի տակ։ Ահա, գնացինք։ Այստեղ եք դրթացը, սպասեք, գնամ ձեռնոց առնեմ կամ այստեղ շնորհակալական աշխատանքներ ականում։ Սպասեք, ձեզ ցույց տամ։ Հիշում եք, առաջ այստեղ մեր հավաբունն էր։ Նայեք, արդեն ամբողջ այսպես քանդել են, մաքրել են։ Եվ հիմա արդեն պետքամ չգիտեմ ինչ անեմ, սիաշկայա սվաղա մի խոսքով։ Այդտեղ, այստեղ մեր բադիկներն են, այսինքն բադեր էլ, բադիկ չեն, ինձ բադեր են։ Գնացինք, այստեղ տեքերներ սաղմաքրեցին, այստեղ ցուլերի, կովերի տեղնա, այստեղ սաղմաքրել են, որպեսզի արդեն անասուն բերենք, լցնենք։ Այնտեղ տեքերս գործ է անում, այնտեղ կրակ են վառել, այս պետք է լավ պետքա, որպեսզի մաքրեն, տանեն, արդեն կարելի ասել երեխեք ճանգար ունա եւ լավ գործ են անում։ Եթե որ դու ինձ զգրել են, աննա ջան, մեր մոտ դեռ ծմերած, մեր մոտ արդեն գարունա, այստեղ փորված է, հիմա պետք է մարգեր սարքենք, որպեսզի արդեն սկսենք էլ երեխեք ջան վարուցանը։ Փոցը տանեմ, փոցով մաքրեմ։ Հլա նայք, եք սխտորներին արդեն երևում են, սպասեք, սենց մոտիկից պահեմ, որ տեսնեք։ Մենք սխտորը մի փոքր ուշ ենք ցանել, բայց ամեն դեպքում արդեն դուրս է եկել։ Աղջիկներս գրում են, աննա ջան, ձեր մոտ լրիվ գարուն ա։ Աղջկեքը ասում են, աննա ջան, ձեր մոտ լրիվ գարուն ա։ Լրին ազ մոտ ծմեր ա։ Երեխեք ջան, աղջիկներս, հայաթիս վերջացրեցինք, Արսենին քնացրեցի, հիմա եկել ենք հողատարածքին մաքրում, այստեղ արդեն փոց խելեմ այսքանը, հիմա գորը կրում այս
մուսերը, հա, աղբա, որպեսի տանի վարի, այստեղ չենք ուզում վարել, որպեսի հարևանի հայաց ծուխ չգնա, մի խոսքով ահագին մոքրել եմ, և կրկին առանց ձեռնոց, էլի մոռացա այդպես բերել, ու էլ չգնացի տուն, որպեսի ձեռնոց բերեմ, հիմա պետք է մոքրենք, հավաքենք ու սկսենք վարել տալ, վարել տալ, որպեսի արդեն ողով պատրաստ լինի, ահա, լավ մոքրվելա, այն կոմը պետք է մոքրվի, եկեք տանեմ ձեզ ցույց տամ ինչ էր կատարվում, այսինքն ինչ է կատարվում եւ հետո ինչպես է լինելու, այս պետք է այս կտրատի հանի գորը, գորը դե քրսա Գյորգի հալալ եղբայրը, ասում եք Գյորգին Աննա ջանքանի եղբայր ունի, 3 աղջիկներս, 3 եղբայր ունի, 1 քույր, այսպես աղջիկներս, հիմա պետք է այս ամբողջը մոքրենք, լնդենայք, ես բնականաբար գորի հետ կանենք, ես մենակ ոչ թե չեմ կարողանել, այլ չի թողել, ես ինքս անեմ մենակ, պետք է շիֆերները ստեղից տանենք, այսպես մաքրում ենք, գործ ենք անում աղջիկներս, ինքնենց է շատ դուս գալիս, բայց հատուկ փշեր կա, որ երեխեք ուղղակի անհնար է իրանց հետ, այս սրանք հանեմ, որպեսի հեշտ փոցխեմ, հա, կարևորը երեխաները քնած են, երեխաները իրենց գլխին թեր ունեն, տատիկ պապիկը կողքն են, մենք էլ այսպես գործ ենք անում, տնով տեղով, հարսով, տեքրներով, այսպես ունենց ձիկ կա երեխեք, մի խոսքով, որ ուժը սպատում է, ա, սրանք արդեն չորացել է, պետք է վարվի, հետո արդեն վերջնական տեսքը ցույց կտամ։ Կոֆեի ժամը, սիրելիներս, լավ գործանելուց հետո անպայման գալիս ենք միատ այսպես էներգիա ենք հավաքում, սուրճ ենք խմում և նորից գնում ենք գործանելու, բավականին մաքրություն ենք արել, աղջիկներս լտեսեք, ոնց է ծաղիկս ծաղկել, ես արդեն 3 անգամ ծաղկում եմ, Գիտայսկի Ռոզան շատ եմ սիրում, ափսոս կյանքը կարճ է ծաղիկի, 3 օր է տեսեք, ում եմ տեսել, սիրամարգին, հլնայք, ինչ սիրուն է, ոնց անենք մեր հողը գա, որպեսի թևերը բացի տեսնեք, գնաց, տեսակ, ստեղ փագել ենք, որպեսի մեր հավերենքում չգնան, հարևանին չխանգարեն, և սիրամարգներ հյուրեկել, գնաց երեխեք ջան, սուրճ խմեցի, կարելի ասել, չհասցրեցի խմեմ, Արսեն արթնացավ, ինչ եփել այսօր Թաթա Բորակի, եթե չգիտեք ինչ եփել, ձեզ միտք եմ տալու, այսօր Աննան Թաթա Բորակի է եփել, որպեսի համտեսենք, այսինքն եփում է, կտրատում է, մի խոսքով նոր ենք հողից տուն եկել, որպեսի հաց ուտենք, հաց ենք ուտում և նորից գնում ենք գործանել, աղջիկներս վերջապես պատվերներս եկել են, հիմա արագ-արագ ձեզ ցույց տամ և անցնենք գործի, կարելի ասել արդեն մեր մոտ ժամը 7-ն է, էլ տանից դուրս չեմ գալու և ասեցի միանգամից պատվերներս ցույց տամ ու գնամ երեխաներին ձեռք ոտ լվանամ, որպեսի պարկեն քնեն, այստեղ գլխակ ենք պատվիրել, սկեսրս է պատվիրել դեքորս համար, ինձ թվաց երկի գլխով կլինի, բայց չէ, իր գլխով եղավ, շատ լավն է, եթե ցանկանա կարող եմ արտիկուլը թողնել գլխարկի, հա, իսկ մնացածի արտիկուլները բնականաբար կթողնեմ, կանցնեք, կտեսնեք, ռեկլամներ ընդհանրապես չեմ անում սիրելիներս, ինչը որ գնում եմ, հավանում եմ, դուրս գալիս է, անպայման ձեզ հետ կիսվում եմ, մտածելով, որ կարողա դուք էլ ցանկանաք, այդ իսկ պատճառով այդպես ստեղադրում եմ, շատ շատերն են գրում, Աննա ջան, ինչու՞ ես գումար վաստակում ռեկլամներով, որովհետև հիմա բոլորը այդպես են, հա, գումար վաստակում, հիմա բոլորն էլ գիտեմ, որ YouTube-ը չի վճարում, այստեղ սանկցիաներ ա և ոչ մեկ գումար չի ստանում, այդ ոչ մեկի ցանկում նաև ես եմ գտնվում և ես ընդհանրապես գումար չեմ աշխատում YouTube-ից, այնպես որ սիրելիներս ես գումարով գովազդներ չեմ անում, հատկապես եթե ապրանքներ եմ գնում, հա, ինչը գնում եմ, իմ դուրս գալիս է, այսպես թե այնպես ես պետք է այդ ապրանքից օգտվեմ, գնեմ առանց նկարելու կամ նկարելով և դրա համար կիսվում եմ, իսկ այսպես որ ցույց եմ տալիս, բայց երեխեք ջան, ես դրանցից գումար չեմ վաստակում, ընդհանրապես ռեկլամներ վճարովի չեմ անում։
Խոհանոցի համար պատվիրել եմ այս ամանների հեղուկի ամանը, որպիսի ամանը հեղուկը լցնեմ մեջը եւ ավել հեշտ լինի, հա։ Անընդհատ էս ամանի հեղուկը չհանեմ, բացեմ, փակեմ, այսպես շուշուտ այր, այս կափարի չպոկվում։ Այդ իսկ պատճառով որոշեցի պատվիրել, համ շատ գեղեցիկ է, համ էլ շատ հարմար է։ Միանգամից այսպես տնում ես եւ կուպկան սեղմում ես, արդեն ամանը հեղուկը հայտնվում է կուպկայի վրա։ Շատ շատ լավն է, դուրս շատ եկավ։ Գնել եմ ընդամենը երեքը, կարծեմ 200 ռուբլով։ Արտիկուլները կթողնեմ, կարող եք անցնել եւ տեսնել, որովհետեւ անընդհատ էլ գները փոխվում է, մեկ ակցիաներ, մեկ ակցիաներ չի լինում, մեկ է ժանա, մեկ թանկա, այլ պրեսից է բան չես հասկանում, պատվիրում ես եւ երկրորդ օրը արդեն գինը լրիվ ուրիշ է, այնպես որ պետք է հարմար պահը գտնես, որպիսի պատվիրես։ Ահա, այսպես սխմում ես, ինքը արդեն ամանների հղիկ ու դուրս է գալիս։ Անցնում ենք հաջորդին։ Այստեղ պատվիրել եմ նոր փոշի աղջիկներս մաքրող միջոցը, հատուկ սեղանների շորերի համար, ամանների սրբիչների համար, որպիսի փայլուն լինի, մաքուր լինի, ընդհանրապես խոտ չգա։ Եվ գինը նույնպես մաչելի էր, 400 թե 380 ռուբլի էր երեխեք։ Առաջի անգամ եմ փորձելու, բնականաբար ձեզ հետ փորձարկումը կանեմ, հիմա կբացեմ, կտեսնեմ ինչ կա ներսում, չկա, ինչպես է։ Ինքը այն իմ գնացը շատ լավն էր, բայց ասեցի փորձեմ, էլի տեսնենք, լավից լավն է կարող է լինել, կարող է վատից վատը լինել, այնպես որ ես չեմ սիրում հիմնականում մնալ մեկ ապրանքի վրա։ Իրականում ինչի վրա հիմնականում էսպես կենտրոնացել եմ, մենակ դոմեստոսն է, միշտ փորձում եմ, հա, ամեն ինչ գնում եմ, փորձում եմ, լավն է, վատն է, եւ բնականաբար նաեւ ձեզ հետ եմ կիսվում։ Հլա գրեք տեսնեմ դուք ելեք այդպես անընդհատ փնտրում, փնտրում, փնտրում եւ վերջապես գտնում ամենա լավը, թե ոչ։ Այդպես միասին կփորձենք եւ կտեսնենք լավն է, թե ոչ։ Այդտեղ կարող եք գուշակել ինչ եմ պատվիրել։ Այո, այո, գույներ եմ պատվիրել հատուկ տորթերի համար, կրեմների համար, խմորների համար, 10 գույն ունի։ Առաջ ես շատ էի տորթեր թխում, առաջ գույներ կար ձեռքիս տակ, իսկ հիմա չունե եւ անընդհատ տորթխելը միագույն լինելը իմ սրտով չէր։ Գույներ եմ պատվիրել եւ շուտով արդեն տորթեր կփորձենք, շոկոլադներ, սպիտակ շոկոլադ կգնեմ եւ արդեն գույնավոր այդպես գեղեցիկ կրեմներ կպատրաստենք, մի խոսքով ինչ էլ պատրաստեմ, ձեզ հետ եմ պատրաստելու։ Գույները 450, կարծեմ 450 ռուբլի էր։ Գույները դեռ չգիտեմ լավն է թե վատ, աղջիկներս կփորձեմ, միասին կփորձենք եւ կտեսնենք։ Եվ այստեղ պատվիրել եմ սպիտակ եղեն եմ պատվիրել աղջիկներս, իր իսկական արժեքը 4500 էր, թե 5500, ծեղջված 1700-ով եմ առել եւ բացեցի ու երեխեք հիասթափեցի։ Ինքը տեսքը գույնը շատ սիրուն է, ինչպես որ նկարում կար այդպես էր, բայց որակը 0։ Մարլա է աղջիկներս, ինքը շատ բարակ է, երկու անգամ լվանաս, էլ իր վրա ոչինչ չի մնա։ Հիմա պետք է տանեմ սիրելիներս, որպեսի հետ տամ, որովհետև ես հաստատ չեմ օգտագործի։ Ուղղակի շատ բարակ է, շատ, այս կոմից այն կոմ երևում է, երկու անգամ է լվաս, էլ ընդհանրապես ենթակա չի լինի օգտագործման, բայց տեսքը գույնը նույններ, ինչպես որ նկարում կար։ Ուղղակի ինչպես տեսնում եք, չարժեր գնել, պետք է տանեմ հետ տամ։ Վերցնելուց ես այնտեղ չեմ բացել, որովհետև ես չէի վերցրել, Աննան էր վերցրել, բերել, դե բնականաբար այնտեղ չէր բացել։ Եթե այնտեղ բացած լինեի, միանգամից այնտեղ էլ հետ կտայի, իսկ հիմա չգիտեմ, եթե տանեմ կվերցնեն թե ոչ, եթե չվերցնեն է պետք է նամակ գրեմ իրենց, ցույց տամ իրենց ապրանքի որակը, որպեսզի հետ վերցնեն իրենց ապրանքը։ Չվերցնեն էլ ինչ անեմ, երկու անգամ կօգտագործեմ ու արդեն էլ օգտագործելու ենթակա չի լինի։ Ինո մոխտիկնա, լա ծիծաղի, շատ դժվար է ծիծաղում երեխիկ ջան, շատ դժվար է ծիծաղում իմ մոխտիկը, շատ դժվար։ Սպիտակ եղենից եք հարցնում, Աննա ջան, որտեղից եք գնել։ Հայաստանից եմ գնել, տրիդե, ես չեմ գնել, նվեր եմ ստացել, մորքուրս է նվեր տվել ու շատ ընդիր, արդեն երկու տարի օգտագործում եմ, ընդհանրապես գույնը չի գցել, տեսքը չի գցել, որակն էլ այսպես հոյակապ։ Ստենայք, էսի մեր հայկականն է, պետք է տանեմ հետը։ Իսյու մղջիկնա, ջանա, կատիկ նորակեր է, ջանա, նորա կատիկ կերել, հիմա էլ իրա համար խիլուկ պարկելա, խիլուկ պարկում ալ, ես իմա մաման ինչ անում, ումա նկարում,
Asma gărki. Gărkem? Ari gărkem. Ari gărkem kionkos. Dion! Te s-ar vor nicarume? Te s-ar vor nicarume? Ha, ինչ ա եղել? Ջղայնացնում ա՞ք ես։ Ինչ ջղայնացնում։ Չէ ջղայնացնում։ Ինչ է։ Ջան։ Օ, ջանա։ Ջանա։ Ասենք անում, մեր մոտ ժամը 21:47 է, եթե տեսնում եք, և այստեղ ուչի տոշկրու, հենց ես դասն աղջիկներս, որ ձեզ ասում է, մեզ ես լինք ուղարկել է Երիկի ուսուցչուհին, հա, և այստեղ մենք արդեն պարապում ենք, հիմա Երիկը մասնակցում է մարաֆոնի, և ինչպես տեսնում եք, առաջի տեղում է, այստեղ մենք ենք առաջի տեղում, ինչպես տեսնում եք, ձու ենք հավաքում, այստեղ բոլոր դասերն է, մաթեմատիկա, մի խոսքով, այսպես տեսնում եք, ամեն ինչ կա, և բոլոր դասանների համար է, 8-րդ, 9-րդ, 10-րդ, ահա, տեսեք, այսպես կամաց գնա, որպեսի դուք տեսնեք, կուրսերը գնում եք, բեսպլատնի օլիմպիադաներ կան, հա, վճար, կարող եք սովորել, օրվա մեջ 3 դաս, 3 կարտաշկա անվճար են տալիս, իսկ մնացած կարտաշկեքը պետք է դուք գնեք։ Եվ հիմա մենք արդեն մաթեմատիկան ինչպես տեսնեք 74%-ը անցել ենք։ Այստեղ ռուսկի յազիկը 7%, օկրուժայշի միրը ինչպես տեսնում եք 29%, անգլիսկին 11%։ Մի խոսքով այսպես աղջիկներս, ուչի տոշկրու գրեք, մի գուսե կարողանակ ռեգիստրացիա լինել ձեր երեխայի անուն ազգանունով, լոգին պարոլով, մտնեք և գրանցեք ձեր բալիկները նույնպես կարող են տանը ուղակի սովորել, ահա, ստեղ արդեն տեսեք, Երիկնա, իր դասընկերուհինը, այսպես աղջիկներս, հիմա ձեզ ցույց տա, ինչպես ենք կուրսեր գրում, գնում ասեմ գրում, այստեղ դաս բանա ծնողը պարտադիր թիվն ա գրում, հա, ատմետը պատասխանը 145 գումարած 38, 178, որպիսի տեսնեն հաստատ իր մայրիկն ա, թե ոչ, կամ հայրիկը, այստեղ դասերի գները, արժեքները տեսեք, մեկ ամիսը արժե 408 ռուբլի, ամեն օր փոխվում երեխեք ջան դասերի գները, եթե տարեկան գնեք, այսինքն մենակ մաթեմատիկան, տարեկան կարող է գնել 4900 ռուբլի, և այսպես տարբեր են, խնդրեմ տեսեք, հիմա զեղջեր են, կարող եք երեխաներին գրանցել, գնել, ահա, տեսեք, և ձեր բալիկները նույնպես կարող են տանը պարապել, շատ հետաքրքիր ա, Երիկը շատ մեծ սիրով ա պարապում, և ես շատ եմ ուրախանում, որ ինքը տանը նստած, իր ազատ ժամանակ կարող է ուղակի իր համար պարապել, և սովորածը չմոռանալ, հա,
Իր դպրոցում առաջի տեղում Էրիկն է գտնվում այս պահին։ Կարող է առավոտյան արթնանանք և տեսնենք ինչ-որ մեկը մեզանից առաջ է, բայց ինքը դրա համար շատ է տխրում և շատ-շատ էսպես կարտաշկեքը լրացնում, որպեսզի միշտ հայտնվի առաջի տեղում։ Իր դասարանում ուսուցչուհին առաջի տեղում է, ինքը երեխաների ցանկից առաջի տեղում է, և թոփ 30-ների մեջ ինքը նորից առաջի տեղում է։ Ահա, տեսեք, որովհետև ինքը կանոնավոր պարապում է, մի օր չի անում, երկու երեքօր թողնում կամ չորս օր, ամենաշատը կարող է երկու օր դաս չանի, այսպես օնլայն, բայց միշտ անում է։ Եվ մեծ սիրով է կատարում իր դասերը, հատկապես մաթեմատիկան, ինչպես տեսնում եք, մաթեմատիկայի հետ շատ սեր ունի։ Ահա, աղջիկներս, հիմա մենք գնանք մեր դասերը անենք, ձեզ ասում ենք բարի գիշեր ձեզ, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք շատ շուտով հաջորդ վլոգում։